Նամակում հարց է ուղղված հենց Նիկոլ Փաշինյանին, որպեսզի պարզաբանում մենք ստանանք։ Մենք տեսանք ՊՆ-ի մամուլի խոսնակի այդ պարզաբանումը, որը իհարկե շատ մանիպուլատիվ էր, այսինքն մենք ներկայացրել ենք մի շարք փաստեր, իսկ մամուլի խոսնակը անդրադարձավ միայն մեկ դիրքին, այն էլ այնպիսի մանիպուլատիվ մոտեցմամբ, որը որ բնականաբար հերքվեց թե մեր թիմի կողմից, թե այլ ավելի անկախ լրագրողների կողմից։ Այստեղ հարցը տեսեք, ինչին եմ ցանկանում անդրադառնալ, ոչ թե հարցը թե որքան են առաջացել, ինչ են արել, այստեղ հարցը դա չի, հարցը այն է, որ դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքն է եւ արդեն սերունդներ այդտեղ արյուն են թափել եւ նույնիսկ մետր, 1000 մետր, 10,000 մետր որևէ կապ չունի, սուվերեն տարածք ներխուժումը պիտի դատապարտվի։ Այլ կարևոր կոմպոնենտ նշեմ, որ այդտեղ հարցը ոչ միայն դիրքերի առաջխաղացումն է, այսինքն ինչ որ մարտական դիրք կառուցեցին, ոչ, այդտեղ հարցը նաև մեր անվտանգային համակարգին սպառնացող վտանգներն են եւ մեր սահմանամերձ գոտում բնակվող այդ բնակիչների անվտանգության հարցն է, այսինքն առաջ գալով նույնիսկ 1 մետր իրենք կարողանում են իրենց ազդեցությունը հաստատել մի շարք այդտեղ արոտավայրերի, դաշտերի, որոնք որ այդ մարդկանց ապրուստի միջոցներն են։